պանիկայի մեջ ընկա իրականում, ես չգիտեի կոնկրետ որ ուղղությամբ գնայի։ Մեկ էլ հայտնվեցի մի հատ դասարանում, որտեղ որ սովորացնում էին ինչ որ C++։ Վերջում երբ որ ինքը ստացվեց ու ինքը աշխատում է, ես այնց ոգևորված ուզում էի ցույց տալ։ Ու ես հիշում եմ իրա ոնց որ դեմքի արտահայտությունը։ Ասած ապրես։ Ողջույն, ես Դիանան եմ եւ շարունակելով մասնագիտությունների եւ սիրված աշխատանքը վերջապես գտնելու կարեւորության մասին վիդեոների շարքը, այսօր խոսելու ենք աշխարհի ամենապահանջված, ամենատարածված մասնագիտություններից մեկի ծրագրավորման մասին։ Իմ զրուցակիցը լինելու է Ռուբեն Մեշչյանը, ձեզ սպասվում է շատ հետաքրքիր զրույց, իսկ ես շտապ եմ, որովհետեւ անհամբեր եմ։ Բարև ձեզ, ես Ռուբեն Մեշչյանն եմ, ծրագրավորող եմ, սիրում եմ կապույտ գույնը։ Ինչ է երազում դառնալ եւ դպրոցական էի։ Գիտեք, հետաքրքիր է, ես երբ որ դպրոցական էի, ես այդքան չէի մտածում ինչ եմ ուզում դառնամ, այլ ինչ եմ ուզում անեմ։ Ես տարբեր բաներ էի ուզում անեի, հիմնականում ուզում էի մարդկանց օգնել, ուզում էի ինչ-որ բանով օգտակար լինեի։ Վերջում հասկացա, որ երևի պետքա բժշկությամբ զբաղվել, ընդունվեցի բժշկական, ընթացքում ես հասկացա, որ ես նաև ուզում եմ շատ ուրիշ բաներ անեմ, բացի բժշկությունից, եւ տենց ոնց որ պանիկայի մեջ ընկա իրականում, ես չգիտեի կոնկրետ որ ուղղությամբ գնայի։ Նկատեցի, որ կոմպյուտերները ամենտեղ կան, բոլոր ոլորտներում օգտագործում են կոմպյուտերները, եւ տենց մտածեցի, օքեյ, եթե ես սովորեմ կոմպյուտեր, չիմանալով կոնկրետ դա ինչ է, ես ամենտեղ կարողանամ աշխատեմ, կարողանամ անեմ արդեն այդ ամենը, որ ես ցանկանում եմ, որ գրանցվեցի կոմպյուտերային գիտություն։ Դե ես տեսնում եմ, որ ամենտեղ կոմպյուտերներ կան ու իրենց օգտագործում են ու ենթադրեցի, օքեյ, ուրեմն կոմպյուտերային գիտությունում սովորացնելու են ոնց որ ինչպես օգտագործել կոմպյուտերը, Microsoft Word, Excel, ես տենց այդ էի պատկերացնում։ Մեկ էլ հայտնվեցի մի հատ դասարանում, որտեղ որ սովորացնում էին ինչ որ C++։ Կյանքում առաջին անգամն էի լսել C++-ի մասին, չգիտեի դա ինչ է, ինչ որ խուճուճ, ինչ որ բաներ էին գրում, բարձրումա դա կոդ է։ Ու բոլորը դասարանում շատ լավ գիտեին ու լավ հասկանում էին, արդեն իրանք պատրաստ էին, հա, եկել այդ դասին, բայց ես լրիվ խակ էի։ Ես ոնց որ բոլոր այդ խելացի, այդ ուժեղ, այդ երեխաները, որոնք որ եկել էին ու պատրաստ էին այդ դասին, ու ես այդ առաջին դասը, որ ես վեցեցի, այն աստիճան դժվար էր ինձ համար եւ ոնց որ վատ էր գնում, որ նենց ստացվեց, որ ես այդ դասից դուրս եկա։ Գրանցումից դուրս եկա, որպեսզի գնահատական չստանամ, որտեվ հաստատ վատ էր լինելու, բայց շարունակեցի գնալ։ Հետո նորից այդ նույն դասը նորից վեցեցի երկրորդ անգամ, այսինքն կարելի ասել առաջինը լրիվ fail էր, հա, բայց ես ընթացքում ոնց որ մաքսիմում փորձեցի քաղել այդ դասից, շարունակեցի գնալ ամեն անգամ, տնայինները անել եւ այլն։ Ու հետո նորից կրկնեցի այդ դասը ու երկրորդ անգամ մի քիչ ավելի լավ ստացվեց։ Ինչ խնդիր է լուծում ծրագրավորողը։ Okay, ուրեմն նայեք, մեզ մոտ կա մի հատ հրաշալի գործիք, որը կոչվում է կոմպյուտեր, որը իրականում կարող է անի բազմաթիվ բաներ, բազմաթիվ հաշվարկումներ, բազմաթիվ ենթադրություններ, ասենք ինչ որ ինֆորմացիա է ինքը տալիս, ինքը այդ ինֆորմացիայի հիմնված վրա կարող է որոշում կայացնի, ինքը հետաքրքիր բաներ անի, բայց կոմպյուտերը խոսում է մի աննորմալ բարդ լեզվով, որը բաղկացած է 0-ից եւ 1-երից։ Այդ լեզվով մենք չենք խոսում, հա, մենք չենք կարող այդ լեզվով իր հետ խոսալ, որտեղ ինքը շատ դժվար է։ Հետևաբար, ինչ ստացվեց, որ մասնագետները ստեղծեցին ուրիշ լեզուներ, որոնք որ մի քիչ ավելի պարզ են, որոնց կան ուրեմն ծրագիրներ, որոնք որ թարգմանում են դեպի 0-ներ եւ 1-եր։ Այսինքն ինչ է ստացվում, որ ծրագրավորողները, երբ որ ուզում են շփվեն կոմպյուտերի հետ, գրում են կոդ այդ լեզվով, որը մի քիչ ավելի պարզ, ավելի հասանելի է մեզ։ Այդ լեզուների մեջ մտնում են C++, JavaScript, C# եւ այլն, կարող է լսած լինեք այս լեզուներից։ Այդ լեզուները, ուրեմն այդ լեզուներից թարգմանվում է այդ կոդը դեպի այն լեզուն, որը կոմպյուտերը հասկանում է, այսինքն 0-ներ եւ 1-եր, եւ դա արվում է ավտոմատիկ, հա, դա ծրագիրներ կան, որոնք որ անմիջապես դա անում են մեզ համար, եւ այդ ինֆորմացիան հանձնվում է ուրեմն կոմպյուտերին եւ ինքը անում է։ Իսկ ինչ է այդ ինֆորմացիան, ինչ է այդ կոդը։ Այդ կոդը ինչ որ հերթական, ինչ որ հրամաններ են։ Մենք կոմպյուտերին ասում ենք արա սա, հետո սա, հետո սա։ Ձևակերպումը այդ քայլերի կոչվում է algorithm։ Այդ քայլերը կոչվում են algorithm։ Եվ մենք ուրեմն երբ որ որոշում ենք, որ կոմպյուտերը պետք է անի սա, հետո սա, հետո սա, հանձնում ենք այդ ինֆորմացիան եւ կոմպյուտերը դա ուրեմն կատարում է, հաշվարկում է։ Հիմա կոմպյուտերը ոնց որ կարելի է պատկերացնել որպես ուղեղ։ Ինքը կարող է սիգնալներ ուղարկի ուրիշ սարքերին։
օրինակ ռոբոտիկ սարքերին։ Այսօրվա օրով, եթե տեսնում եք մեքենաները էլ մարդիկ չեն սարքում հիմնականում, այլ սարքում են ռոբոտները։ Բայց ոնց, շատ բարձ, կա կոմպյուտեր, որը ուղեղն է, որը որոշում է քայլերը, որ պետք է արվեն։ Այդ ուղեղը ուղարկում է սիգնալ ինչ-որ մի սարքի, ռոբոտային ասենք թե ձեռքա, որը ասում է, այսինքն այսքան չափով գնա առաջ, այսքան չափով իջի ներքև, այսքան չափով արի առաջ եւ այսքան չափով պտտվի։ Հա, ու ասենք տենց կարող է վինտա ձգում կամ ինչ-որ տես մի բան։ Անօթաչյուն օրինակ եւս ղեկավարում է կոմպյուտերը, այսինքն կոմպյուտերը որոշում է ինչպես թռնի, որտեղ թռնի, ինչքան իջնի, ուղիղ գնա, փամփուշտ կրակի, ինչ անի։ Այսինքն այդ ամբողջ այդ քայլերը արա սա, հետո կարելի է այդ լոգիկայի մեջ դնել եթե կոնցեպտը։ Այսինքն եթե այս իրավիճակն է արա սա, հակառակ դեպքում արա սա։ Եվ այսպես ալգորիթմ ձևակերպելով, հետո այդ ալգորիթմը գրում ենք ինչ-որ ծրագրավորման լեզվով, JavaScript-ով, C++-ով եւ այլն, այդ թարգմանիչ ծրագիրը դա դարձնում է 0-ների եւ 1-երի եւ կոմպյուտերը այդ ամենը աշխատացնում է եւ ահա, խնդրեմ, մեր լուծումը աշխատում է։ Հիմա YouTube-ում դու ունես դասընթացներ, որտեղ գրիվ անվճար, հայերեն եւ անգամ այն մարդկանց համար, ովքեր ընդհանրապես գաղափար չունեն ծրագրավորումից, ծրագրավորման դասեր սովորեցնում, ոնց է կա գաղափարը եւ ինչ ակնկալիքներ ունես այդ դասընթացներից։ Իրականում այդ միտքը բավական վաղուց էր եկել։ Ես ուրեմն գնում էի տարբեր շրջաններում ու ես հասկացա, որ ցավոք դժվարանում են գտնել դասատուներ կամ մասնագետներ, որոնք որ ծրագրավորում գիտեն եւ պատրաստ են դա մատուցել եւ այդպես պատկերացնում եմ, եթե ոնց որ վիդեոյի տեսքով լիներ YouTube-ում, այդ ինֆորմացիան արդեն հասանելի կլիներ բոլոր այդ երեխաներին։ Ու տես միտքը տես հերվից էր եկել, բայց տես երկար ժամանակ է որ ուզում ես մի բան անես, բայց ասում ես լավ երևի վաղը ուրիշ բաներ կան, այդ ցիկլի մեջ է ընկել մի քիչ։ Հետո եղավ պատերազմը։ Եվ այդ պատերազմի ժամանակ տարբեր դեպքեր եղան, նաև ուսանողներ, որոնք որ ընդունվել էին Կիրառական Ստեփանակերտում, որ եկան Երևան եւ հայտնվեցին մի քիչ անորոշ իրավիճակում, արդեն հասկացա, որ չէ, սա այս ծրագիրը պետք է։ Նպատակը դա էր, որ ստեղծել ինչ-որ մի հարթակ, որտեղ որ պետք չի ունենալ գումար կամ ինչ-որ ֆինանսական ինչ-որ բան, այլ ուղղակի ցանկություն եւ լավ կլինի կոմպյուտեր։ Եվ դա հերիք է, որ արդեն կպնեք այս ոնց որ խմբակին, սովորեք ծրագրավորում եւ վերջում հասնեք այն վիճակին, որ դուք կարող եք արդեն ինքնուրույն պրոյեկտներ անել եւ վերջում իհարկե ընդունվել գործի։ Ինչ ընդհանուր խորհուրդ կտաս այն մարդկանց, ովքեր որոշել են փոխել մասնագիտությունը եւ հիմա այդ դասերն են կոնայում։ Okay, ուրեմն հիշում եք, երբ որ դուք սովորում եք հայ լեզուն, հա, գրել կարդալը։ Հիշում եք, որ երկար բարակ գրում եք հետո բ, հիշում եք, չէ՞։ Իհարկե, դասատուները ամեն ինչ անում էին, որ ձեզ որոշ չափով ոգևորեին, ծնողները այտենց դուխ էին տալիս, ասում էին ապրես դու տառը լավ ես նկարում, ամեն ինչ անում էին, որպեսզի թաքցնեին մի հատ ֆունդամենտալ բան, որ երկար գրել դա ֆանտաստիկ դաժան անհետաքրքիր գործ է, հա։ Այո, եթե սիրում ես նկարելը, հա կարող ես պատկերացնել, որ գեղեցիկ է, սիրում նկար, բայց come on, երկար բարակ sense նույն տառը 25, 30, 40, 50 անգամ գրել է, հետո անցնել հաջորդին բան, դա բավականին դաժան, այսօրվա օրով եթե դες նստացնեն ու ասեն տառը 50 անգամ գրի, հետո բ չեք անի, չէ՞։ Որտեղ ֆանտաստիկ դաժան է ու տխուր է ու այդքան անհետաքրքիր է, բայց նպատակը այդ նկարելու, դա նկարելը չէր, չէ՞։ Դա որպեսզի դուք սովորեք գրել կարդալը, որից հետո, երբ որ դուք սովորում եք այդ հմտությունը, մի ամբողջ աշխարհ է բացվում։ Դուք կարող եք գիրք կարդալ, դուք կարող եք գիրք գրեք, դուք կարող եք email գրեք, այսինքն այդ հմտությունը միանգամից միացած մեծ աշխարհ է բացվում, առանց որին դուք շատ քիչ կկարողանայիք անել ձեր կյանքում։ Կարծում եմ համաձայն եք ինձ հետ։ Նույնը ծրագրավորման մեջ։ Երբ որ նոր եք սկսում ծրագրավորումը, ինքը բավականին տենց որոշ չափով չոր ու դաժան բան է, որտեղ լեզու եք սովորում։ Դուք սովորում եք իր սինտակտիկան, իր լեզվի օրենքները, ինչ որ կոնցեպտներ ծրագրավորման, որոնք որ
ամենասկզբից թվում են մի քիչ դաժան ու մտածում եք մի րոպե, եթե ամբողջ կյանքս ես էս եմ անելու, վարիանտ չկա, ես դառնամ ծրագրավորում։ Դա նույնն է, ինչպես որ երեխան ասի վարիանտ չկա, եթե գրել կարդալը նշանակում այս աննկարելն է, հոգնեցի աննկարելուց չեմ ուզում, իմը չի։ Հիմա գնա ու բացատրի այդ երեխային, որ աննկարելով չի։ Նպատակը կարողանալ գիրք կարդալը, նպատակը email կարդալը, հոդված գրելը, բան, միայն այդ վերջում այդ աշխարհը որ գալիս է, որ բացվում է գրել կարդալուց, դա է կարևորը։ Նույնը ստեղ շատ մարդիկ սկսում են ծրագրավորում սովորել եւ ասում են, սա իմը չի, ինչ որ տուտուս բան է, որը նշանակում է հավես չունեմ իրականում։ Սովորելը լեզուն հեշտ բան չէ։ Բայց երբ որ դուք սովորում եք ու արդեն կարողանում եք ձեր միտքը արտահայտել կոդով, որը հետո կոմպյուտերը կարող է իրականացնի, դա ձեզ դրանից հետո, երբ որ դուք այդ հմտությունը ունենաք, այդ հիմքը ունենաք, մի ամբողջ աշխարհ է բացում ձեզ համար։ Նկատել եք, որ կոմպյուտերները ամեն տեղ են, որ ծրագիրները ոնց որ ամեն ինչ գրավում են, նույնիսկ ռազմադաշտը այսօրվա օրով գրավում են կոմպյուտերների եւ կոմպյուտերային տեխնիկան, չէ՞։ Իրանք ամենտեղ են, բայց այդ ամեն ինչը միայն հասանելի է, եթե դուք գրել կարդալ գիտեք, տեխնիկական, հա, որը ոնց որ եթե ուզում եք առնչվել կոմպյուտերների հետ, պետք է անպայման իմանաք, ուրեմն ծրագրավորում։ Դրա համար առաջարկում եմ անպայման գոնե մի լեզվով, որևէ լեզվով սովորեք կոդ գրելը, հետո այդ մի լեզուն, որ լավ եք հասկանում, կոնցեպտները արդեն հասկանում եք։ Երկրորդ, երրորդ, չորրորդ լեզուն կոմպյուտերային բավականին հեշտ կգա, բայց այդ գոնե առաջինը պետք է լավ սովորեք, լավ հասկանաք ու դիմանաք դժվարություններին։ Իհարկե դժվար է։ Եթե հեշտ լիներ, բոլորը կանեին, բայց երբ որ հաղթահարում եք այդ դժվարությունը, երբ որ սովորում եք տեխնիկական այդ ծրագրավորման գրել կարդալը, հա, ձեր կյանքը կփոխվի։ Բարեբոն իմաստով։ Դու թվով անցկացնում եք դասընթաց, ծրագրավորելով միտքը մարմինի դասընթացը, եւ այդ դասընթացքում բացի ծրագրավորման դասեր սովորելուց, նաեւ ուսանողները, որոնց մեջ կային նաեւ ես, անցնում էինք մայթայի մարտարվեստի մասին էինք անցնում եւ հենց պարագում անմիջապես։ Կասես որն է միտքը այդ երկու բացյալ իրարից տարբեր ոլորտներ իրար հետ միավորելու եւ ինչ ակնկալիքներ ունեի, երբ որ այդ երկուսը փորձում էի իրար հետ միքս անել։ Անշուշտ։ Նպատակը այդ ծրագրի, որ ես երկար ժամանակ ճիշտ ասած շատ երկար էի մտածում այդ ծրագրի մասին, դա նա չէր, որ ես ոնց որ կոնկրետ ինչ որ մի հմտություն տայի, որովհետեւ հմտությունը դա այնպես բան է, որ միշտ էլ կարող եք ինչ որ միտից քաղեք, հա, կարող եք, չգիտեմ, YouTube վիդեոից էլ նայեք ու ծրագրավորում սովորեք։ Ռուբեն Մեշչյանը պետք չի որ գա YouTube-ում ու ձեզ սովորացնի։ Ինքնուրույն կարող եք սովորեք։ Նպատակը այդ կուրսի դա ոնց որ ձևակերպել մի տեսակ։ Այսինքն ամբողջ նպատակը նա էր, որ ես ուզում էի եւ կրթեի եւ աշխատեի մարմնի վրա, որպեսզի լինեին առողջ, ամուր երեխաները։ Եվ միայն նույն ժամանակ օգտագործում էի ծրագրավորումը, որպեսզի ուղեղը մարզվել։ Այսինքն նպատակը նա էր, որ ամբողջովին մարզվի օրգանիզմը, եւ ուղեղը, եւ մարմինը, այլ ոչ թե միայն մեկը կամ մյուսը։ Եվ բացի դրանից, պարզվում է, որ երկուսը իրար հետ շատ մեծ կապ ունեն։ Երբ որ մարմինը հիվանդ է, երբ որ մարմինը թույլ է, իրականում դա ազդում է ուղեղի վրա։ Եվ նույնը հակառակը։ Եթե դու շատ ուժեղ ես, բայց ուղեղը թույլ է, այդ կարևոր է ղեկավարը ամբողջ մարմնի լավ չի կարող աշխատի, հետևաբար ջարդվում է։ Այսինքն եթե մեր նպատակը ունենալ առողջ, ուժեղ ժողովուրդ, ազգ, որը իհարկե այս երկիրը կդարձնի ինչ-որ մեծ բան, այն նպատակին, որ մենք երազում ենք, մենք պետք է ունենանք այդ ուժեղ, այդ հիմքը, այդ երեխաները պետք է լինեն ուժեղ եւ ուղեղով եւ մարմնով։ Եվ այդ երկուսը անհնար է անջատել իրարից, երկուսն էլ կարևոր են։ Լավ, ես մեկ հարց տամ, որ ինձ թվում է բոլոր այն մարդիկ, ովքեր որից վիդեո նայելու են, ինձ մեջ առաջանալու է հարցը, եթե ես մաթեմ չգիտեմ, կարող եմ ես սովորել եւ զբաղվել ծրագրավորման թե ոչ։ Okay, ուրեմն նայեք, մաթեմը կարևոր հմտություն է։ Մաթեմը ձեզ տալիս է լիքը ինֆորմացիա, որի հիմնված վրա դուք կարող եք պատկերացնել աշխարհը։ Բայց նույնը կարելի է ասել կենսաբանության մասին, կամ քիմիայի մասին, կամ ֆիզիկայի մասին, կամ շատ ուրիշ բաների մասին, չէ՞։ Այսինքն մաթեմը, այո, ինքը կարևոր գիտելիք է, բայց ինքը ուղղակի գիտելիք է։
ու կան բազմաթիվ ուրիշ գիտելիքներ։ Հիմա որպես ծրագրավորումը ինչ է, էլի հասկանանք, էլի։ Նշանակում է, որ մենք ինչ որ մի ալգորիթմ ենք մշակում, այսինքն ինչ որ քայլերի հերթականությամբ, որը մենք հանձնում ենք կոմպյուտերին, որ ինքը այդ քայլերը անի։ Հիմա եթե այդ քայլերը մենք անում ենք, չգիտեմ, բժիշկի համար, նշանակում է, որ մենք պետք է սովորել կենսաբանություն, որպեսզի մենք հասկանանք բժիշկի խնդիրը եւ տանք գրագետ լուծում, չէ՞։ Նույնպես եթե մենք օրինակ աշխատում ենք, չգիտեմ, ֆիզիկոսների հետ, բարձր մենք պետք է ֆիզիկայից ինչ որ բան հասկանանք, որպեսզի ֆիզիկոսներին ինչ որ ճանապարհական ինչ որ լուծում տանք։ Հիմա, բայց նենց է ստացվում, որ մաթեմը հայտնվում է որպես լուծման ինչ որ մի դետալ շատ հաճախ ծրագրավորման մեջ։ Օրինակ, եթե ինչ որ գրաֆիկ խաղ եք գրում, հա, ուզում եք նենց անեք, որ ուրեմն հաշվարկեք, երբ որ ուրեմն մեր հերոսը փամփուշտով կրակում է, այդ փամփուշտը ոնց որ բանը գծով է, հա, թռնում, այդտեղ օքեյ, մի քիչ geometry է պետք, մի քիչ բան, չէ՞, այդտեղ մի քիչ մաթեմ է պետք։ Հիմա նենց է ստացվում, որ մենք երբ որ կոդ ենք գնում, անընդհատ առնչվում ենք նենց բաների հետ, որ մենք չգիտենք, ինչքան էլ մաթեմ դուք իմանաք, կարող է հասնեք նենց վիճակի, որ ինչ որ բան եք գրում, որտեղ որ ավել մաթեմ է պետք։ Կամ ինչ որ դետալ է մաթեմի պետք, որ դուք չեք հիշում, ինչ որ դպրոցում սովորել եք, բայց խնդիր չկա, դա նորմալ է, դա բնական է։ Ուղղակի պետք է գնալ այդ պահին, սովորել այդ դետալը եւ կիրառել։ Այսինքն առաջարկել, որ եթե մաթեմ չգիտես ծրագրավորում չի կարելի, դա մի քիչ շուրտված է։ Հակառակը, սովորեք ծրագրավորումը, սկսեք աշխատել պրոյեկտների վրա եւ ընթացքում այն ինչ որ պակասում, այն ինչ որ դուք չգիտեք, ընթացքում կլրացնեք։ Ու ասեմ ձեզ, տես մարդ չեմ ճանաչում, տես ինժեներ չեմ ճանաչում, որը միշտ պրոյեկտ գրելուց ամեն ինչ գիտի։ Բոլորս ինչ կապ չունի, քանի տարի ենք աշխատել, կապ չունի ինչքան ուժեղ ենք մաթեմից կամ ֆիզիկա, բոլորս առնչվում ենք ինչ որ խնդիրների հետ, որի պատասխանը մենք չգիտենք։ Ունենալ այդ հմտությունը, որ գիտակցել, որ ինչ որ բան չգիտես, գնաս գտնես այդ աղբյուրը, սովորես եւ կիրառես, ամենակարևորը դա է։ Եթե պատրաստ ես նույնիսկ, եթե դա չկա դեռ, բայց պատրաստ ես անել դա, անցնելով այդ ցիկլով։ Ուզում ես մաթեմ մի իմացի, բիոլոգիա մի իմացի, ոչ մի իմացի, ընթացքում կսովորես, որովհետև ուրիշ վարիանտ չունես։ Ամփոփելով վիդեոն ասեմ, որ այստեղ անպայման կթողնեմ Ռուբենի ալիքի հղումը, որպեսզի գնաք եւ սկսեք ձեր առաջին քայլերը ծրագրավորման ոլորտում։ Մերսի, որ մինչեւ վերջ նայեցիք, եթե հավանեցիք, սեղմեք լայք, բաժանորդագրվեք սեղմելով զանգակի կոճակը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոներին։